Չիրս ու հայ ու Հայաստանի ծափարությունները բարձր այս հրաշքմանուկներին։ Նրանք ամբողջ օրը իրենց արվեստը ներկայացրել են ձեզ այս գեղեցիկ ծափարությունների համար բարձր։ Իսկ մենք էլ մեր հետի եկեք ծափարենք մեր հանդիսատեսին, ծնողներին, հարազատներին, ովքեր էստեղ են, ծափարենք մենք էլ, ողջունենք։ Ինչ-որ բան պակասում է, չէ, ինչ-որ շատ կարևոր մեկը պակասում է մեր հարթակում։ Օրիորդ Լիլիա, չգիտեմ ինչու են այդպես կոչում, բայց այդպես է։ Կանչենք Օրիորդ Լիլիային միասին։ Օրիորդ Լիլիա, Լիլիադան ստուդիոյի հիմնադիր, գեղարվեստական ղեկավար Լիլիա Մարգարյան։ Եվ խնդրում եմ մնաք կենտրոնում, Օրիորդ Լիլիա, ձեր այս հրաշամանուկները իրենց գունեղ պայլփրոն աչիկներով պատրաստել են ձեզ համար անակնկալ, որի համար հրավիրում եմ բեմահարթակ Արսեն Սևոյանին, Տրիփսիմե Սևոյանին և Անահիտ Թաքարյանին։ Accomplishments to Armenian dance, we would like to congratulate and honor you for your dedication, compassion, and commitment by helping each and every one of us keep our Armenian heritage strong. Thank you, Miss Lilia Margaryan. We love you! Bravo! Գնահատականի համար bravo! Եվ ասեմ, որ Օրիորդ Լիլիան, այսինքն Լիլիա Մարգարյանը պատրաստել է նաև անակնկալ Լիլիադան ստուդիոյի կողմից իր բավականին երկար ժամանակ ուսանած ուսանողներին, սաներին, անուն առ անուն։ Արսեն, պատրաստ եք։ Այո։ Եվ այսպես 10 տարի ուսանելով Լիլիա Մարգարյանի ստուդիայում պարգևատրվում են Սելինե Ալաջաջյան, շարունակենք ծափարությունները, հա։ Ալբարյան Սինթիա, 10 տարի։ Շարունակենք, խնդրում եմ։ Մի հոգնեք, դրանք սպասում են սրան։ Անժելիկա Գևորգյան, Laura Հայրապետյան, Եվ հաջորդ մասնակիցը, որը մեզանից բոլորիցս լավ կարգավիճակում է գտնվում, որտեղ գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, Ջինա Խաչատրյան, 10 տարվա ուսանելու պարգևատրումը կստանա, Տատյանա Սաֆարյան, Խանջան Մելոդի, շարունակենք ծափարել։ Արդեն Մելոդին սկսվեց 11 տարի։ Շարունակությամբ 12 տարի ուսանել է Թինա Աշվանյան, որը նույնպես Հայաստանում է, շնորհավորենք նրան ևս։ 12 տարի է ուսանում է Լիլիադան ստուդիոյում և պարգևատրվում Անահիտ Նահապետյանը։
13 տարի է Լիլիա դան ստուդիոյում ուսանում է Իլիաս Իգնատոսյան։ Փոխվեց մրցանակի կարգավիճակը։ Ողջույնները շարունակվում են։ 13 տարի է ուսանում է Լիլիա դան ստուդիոյում Թերեզա Մելքոնյանը։ 13 տարի է ուսանում է Ռիվսիմե Սևոյանը։ Եվ այսօր Թերեզայի համար շատ այսպես կրկնակի, երակի, քառակի, յուրահատուկ օր է։ Այսօր Ռիվսիմեի ներողություն։ Ռիվսիմեի ծննդյան 20-ամյակն է։ Ծափարությունները են սերտին սովորաբար ինչպես այս երկրում Հայաստանում եւս շատ սիրված ու ընդունված է տարբերակը, երբ պետք է բոլորս երգենք Happy birthday Բրավո Ռիվսիմեն երբևէ չի մոռանա իր 20-ամյակը հրաշալի օրը միշտ ժպտա եղի առողջ ու երջանիկ 13 տարի է Լիլիա դան ստուդիոյում ուսանում է Անի Ստեփանյանը։ Արդեն 14 տարի է ուսանում է Նատալիա Նահապետյանը, որը եւս Հայաստանի Հանրապետությունում է։ Շնորհավորենք նրան։ Այսպես գնալով տարիները ավելանում են եւ Լիլիա Մարգարյանի վաստակը ել ավելի։ 15 տարի Լիլիա դան ստուդիոյում ուսանում է Անի Մելքոնյանը։ Ինձ թվում է Անի ջան, ինչը չես հասցրել Լիլիա դան ստուդիոյում, տանը կծառայես այդպես։ Շարունակությամբ։ Բարավ ժամանակ մայրիկը կասի բարի ինձ համար։ 15 տարի է ուսանում է Լիլիա դան ստուդիոյում Անահիտ Թաթարյանը։ Տարիներն ավելացան շատ ու շատ։ 21 տարի Լիլիա դան ստուդիոյում ուսանում է Միմի Հայրապետյանը։ Դա 21 տարվա ծափահարություններ չէր։ 21 տարի Լիլիա դան ստուդիոյում ուսանում է Ադրինե Հովսեփյանը։ Քսաներկու տարեկան Լիլիա դան ստուդիոն ձեր առջևում, ձեր զավակների, ձեր որդիների, ձեր դուստրերի և իհարկե ղեկավարությամբ Լիլիա Մարգարյանի։ Փոխանցեն աշխարհի ամենաջերմ ու բուրըն ծափահարությունները։ Շարունակում ենք, դերևս շարունակում ենք, մնանք բեմահարտակում խնդրում եմ, Լիլիա ջան խնդրում անցենք բեմահարտակի կենտրոնական հատված, որտեղ ունենք հյուրեր, որ պետք է իմ կողքը լավ է։ Սիրով ուզում եմ բեմահարտակ հրավիրել Armenian American Chamber of Commerceից Ալիսա Ասմանյանին։ Ողջունենք Ալիսա Ասմանյանին, բարձր ու գունեղ ծափահարություններով։ Շատ ուրախ եմ գտնվել այստեղ և դիտել այս տեսակի գեղեցիկ բալիկների պարը։ Ուզում եմ ասեմ, on behalf of the Armenian American Chamber of Commerce, we're very happy to have Lilia Margaryan, Lilia Dance Group, as one of our outstanding members. And if you noticed in the program, at the back of the program, it was announced that Lilia was the Woman in Art honoree at our
Women in Excellence Luncheon, which we have about 15 honorees, and we were so happy to have her to be nominated by one of her students. So it was an honor to have her. And of course, we have several recognitions from different offices. Շնորհակալություն, ինչպես միշտ gentlemen-ս։ Շնորհակալություն։ Ինչու՞ չեք ծափահարում ինձ։ Շարժել, հա։ So, առաջինը Chamber of Commerce-ից է եւ recognize անում իրեն anniversary for being an outstanding ACC member. The Armenian American Chamber of Commerce recognizes your outstanding contribution. The establishment will help to improve the lives of many community members, including the children. I always say that if children are exposed to art, any art, will make a better citizen. And we're so happy to know that this outstanding individuals, Armenian American children, will be one of these days amazing businessmen, businesswomen, entrepreneurs, politicians, and maybe one day we will see an Armenian president. We have Senator Carol's office, who's also congratulating Lilia on her anniversary. Certificate of recognition from Assemblyman Mike Gatto. I would like to read this because it does explain what she does just perfectly. So, Lilia Margarian, congratulations on your anniversary. I thank you for your countless years of community service, artistic contribution. Your commitment to preserving the Armenian culture through its music and dance throughout the 43rd Assembly District is commendable. I wish you continued success and fulfillment. We also have certificates from LA County Supervisor Michael Antonovich office and also the Los Angeles County Controller's office, John Chang. So I'm not going to read it. I know we're short on time. Անչափ շնորհակալություն ծափարեցրով ճանապարհին։ Շնորհակալություն Ալիսա Ասվանյանին։ Շարունակելուց առաջ կարելի է պետք է կարդեմ ձեզ հետ։ Դուք միշտ աստղ եք Լիլա, որովհետև փայլում եք ձեր սաների եւ հանդիսատեսի համար։ Սիրով եմ արդակ եմ հրավիրում Հակոբ Հերգելյանին եւ Աղավնի Իսկանդարյանին։ Օրինակ ես գիտեմ, որ Աղավնին սիրում է, շատ է սիրում ծափահարություններով, որ իրեն ուղեկցում են մինչև դեմահարդակ։ With sincere congratulations and best wishes, the Board of Supervisors of the County of Los Angeles hereby joins in your celebrations. Congratulations. Լիլիա ջան, ուրեմն պատվոգրեր ունեմ, բայց նախքան պատվոգրերը անցնելը, նախ ուզում եմ շնորհավորեմ քեզ։ 22-րդ տարին է այս դպրոցի համերգի, ուրեմն մի պահ նստած մտածում էի, որ աշակերտները